Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը հրապարակելուց հետո գրեթե բոլոր քաղաքական ուժերը դաշնակցությունից բացի դեմ արտահայտվեցին դրան։ Նրանց հիմնական փաստարկն այն է, որ սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտությունը դեռ հասունացած չէ, որ դա Հայաստանի առջև ծառացած որևէ մարտահրավերների հետ առնչություն չունի, եւ որ այդպիսով փորձ է արվում շեղել հասարակության ուշադրությունը։ Հատման կետն է Արմենիայի եթերում, ես Մարկ Գրիգորյանն եմ, բարի երեկո։ Հաղորդում ինձ հետ այսօր կվարի 168 ժամ թերթի գլխավոր խմբագիր, Ռևոլյուցիա հաղորդաշարի հեղինակ Սաթիկ Սեյրանյանը։ Շնորհակալություն։ Արդյոք դեր ունի սահմանադրությունը պետության զարգացման հարցում, միանշանակ այո, արդյոք կարելի է երկրում առկա սոցիալ-տնտեսական խնդիրները լուծել առանց սահմանադրական փոփոխությունների, թերևս այո։ Այս հարցը որոշակիորեն նման է երկընտրանքին, արդյոք պետք է սկզբում ժողովրդավարական քաղաքական համակարգ կառուցել զարգացած տնտեսություն ունենալու համար, թե հակառակը, ավելի լավ է սկզբում բարելավել երկրի սոցիալ-տնտեսական խնդիրները, այնուհետև մտածել ժողովրդավարության, մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների մասին։ Ահա այս և բազմաթիվ այլ հարցեր այսօր մենք քննարկենք հատման կետի շրջանակում մեր հյուրերի հետ։ Բայց մինչև քննարկումների սկսելը եկեք դիտենք տեսանյութը, որը պատրաստել էին մեր գործընկերները։ Սահմանադրությունը պետության իրավական համակարգի հիմքն է։ Հայաստանի նորանկախ հանրապետության առաջին սահմանադրությունն ընդունվել է 1995 թվականի հուլիսի 5-ին։ Այն ոչ միայն երկրի մայր օրենքն է, այլ նաև արժեքային գաղափարական հիմնարար ինստիտուտը, հանրային քաղաքական կյանքի կազմակերպման կարգը։ Աշխարհում տարբերում են սահմանադրական կարգի մի քանի մոդելներ՝ նախագահական, խորհրդարանական, կիսանախագահական, կիսախորհրդարանական։ Հայաստանի առաջին սահմանադրության ընդունմանը նախորդած շրջանում ընդդիմադիր կուսակցությունների մի մասը հանդես էր գալիս կառավարման խորհրդարանական կարգ ամրագրող պահանջով, սակայն առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը սկզբունքորեն նախագահական մոդելի կողմնակից էր, ինչն էլ արտահայտվեց հանրաքվեի ներկայացված սահմանադրության նախագծում։ Հայաստանի առաջին սահմանադրությունը փոփոխության ենթարկվեց 2005 թվականի նոյեմբերի 25-ին կայացած հանրաքվեով։ Գործող սահմանադրությամբ նախորդի համեմատ որոշակիորեն ավելացել են ազգային ժողովի կառավարության լիազորությունները, սակայն դե ֆակտո իշխանությունը շարունակում է կենտրոնացած մնալ առավելապես նախագահի ինստիտուտի շուրջ։ 2013 թվականի սեպտեմբերի 4-ին նախագահ Սերժ Սարգսյանը հրամանագիր ստորագրեց հանրապետության նախագահին առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով ստեղծելու մասին։ 2014 թվականի ապրիլի 10-ին այդ հանձնաժողովը նախագահին ներկայացրեց սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախնական տարբերակը։ Այդ տարբերակով սահմանադրական բնույթի խնդիրների հնարավոր լուծում է համարվում անցումը կառավարման խորհրդարանական համակարգին։ Նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ անձամբ դեմ է այդ փոփոխությանը, սակայն սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը հաշվի առել այդ խնդրի վերաբերյալ բոլոր քաղաքական ուժերի տեսակետները եւ վերջնական լուծում պետք է ընդունվի բարեփոխումների փաթեթի հանրային քաղաքական լայն քննարկումից հետո։ Քաղաքական ուժերը այս հարցի շուրջ հայտնել են բավականին հակասական կարծիքներ։ Հայ ազգային կոնգրես կուսակցությունը հայտարարել է, չմերժելով հանդերձ աշխարհում ընդունված եւ տարածված ժողովրդավարական կառավարման որևէ մոդել, կոնգրեսը մշտապես եղել է եւ այսօր էլ կողմնակից է երկրում գործող կառավարման կիսանախագահական ճկուն մոդելի։ Ընդդիմադիր ուժերից բոլորովին այլ դիրքորոշում է հայտնել Հայ հեղափոխական դաշնակցությունը։ Ազգային ժողովի դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը հայտարարել է. «Մեր մոտեցումն այլ է։ Մենք կարծում ենք, որ երկրում առկա խնդիրների գլխավոր պատճառներից մեկը հենց կիսանախագահական մոդելի մեր իրականության մեջ ձևախեղված դրսևորումն է եւ պետք է արմատական բարեփոխումամբ անցում կատարել խորհրդարանական կառավարման»։ Եվ այսպես ներկայացնում եմ մեր այսօրվա քննարկումների հյուրերին։ Ազգային ինքնորոշում միավորում կուսակցության առաջնորդ 1998-99 թվականներին սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի նախագահ Պարույր Հայրիկյան, Ազգային ժողովի հանրապետական խմբակցության քարտուղար ԱԺՊ իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյան, Ազգային ժողովրդավարների դաշինք կուսակցության ղեկավար հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյան,
Ազգային ժողովի դաշնակցության խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյան, Մարդու իրավունքների առաջին պաշտպան, ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյան, գրող, լրագրող Վահան Իշխանյան։ Եկեք սկսենք մեր քննարկումը հետևյալ մի հարցից, որին խնդրում եմ պատասխանել հնարավորին չափ հակիրճ եւ ուրեմն ըստ էության։ Արդյոք հիմա իսկապես ժամանակն է սահմանադրական փոփոխություններ մտցնելու, զբաղվել սահմանադրական փոփոխություններով, թե կան ավելի կարևոր հարցեր։ Եվ խնդրում եմ այդ քաղաքական կոնյունկտուրայից էլ փորձենք բարձր մնալ։ Պարոն Հարիկյան։ Եթե ունես հստակ պատկերացումներ, միշտ էլ ժամանակն է սահմանադրական բարեփոխումներ կատարելու։ Եթե նկատում ես մանավանդ, որ քաղաքացին լիարժեքորեն չի տիրապետում երկրի կառավարմանը մասնակցելու հնարավորությանը, իրավունքին, ապա դա կարելի է համարել մշտապես առկա խնդիր։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Ես կարծում եմ սահմանադրական բարեփոխումները իսկապես պետք է կարևորել մեր երկրի, մեր պետության թե զարգացման մեջ եւ թե որպես մշտապես զարգացող process մարդու իրավունքների, մարդու հիմնարար իրավունքների այսպես ավելի կատարելագործելու եւ ավելի կատարելի դարձնելու մեջ։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Այստեղ հարցը լրիվ միարժեք է, զարմանում եմ, թե ոնց կարող են կուսակցություններ, քաղաքական գործիչներ, որոնք հայտարարում են անհրաժեշտ է համակարգային փոփոխություններ եւ հետո հանկարծ ասում են, բայց դրա վաղտը չի։ Ես կարծում եմ հետեւյալը. մենք ունենք գերթերի պետական իշխանության կառուցվածք, սխալ սահմանադրություն եւ սխալ փոփոխված սահմանադրություն եւ բնական է, որ սահմանադրական փոփոխությունները կամ իշխանական համակարգի բարելավման գոնե խնդիրները համար առաջի խնդիրն է եւ դրա կարիքը մենք շատ ունենք։ Հասկանալի է։ Ամեն ինչ շատ վատ է եւ մենք ունենք դրա կարծիքը, դրա կարիքը հենց հիմա։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Միանշանակ համակարծիք եմ, արդեն հնչեցված տեսակետների փոփոխությունների անհրաժեշտությունը կա եւ այն քաղաքական ուժերը կամ անձինք, ովքեր փորձում են ներկայացնել թե իբր երկրում առաջնահերթությունը սոցիալ-տնտեսական վիճակի բարելավումն է, հետո նոր անցում կատարել սահմանադրական փոփոխություններով, սա ընդունելի չէ երկու պատճառով։ Առաջին, որ որևէ արհեստական հակադրություն այս երկու գործընթացների մեջ չպետք է դրվի, եւ երկրորդ, շատ բաներ նույն սոցիալ-տնտեսական վիճակի բարելավման կախված նաեւ սահմանադրական կարգից։ Շնորհակալություն, Տիկին Ալավերդյան։ Ճիշտ ասած, ես մի խնդիր ունեմ միայն, քանի որ մեր երկու անգամ փոփոխություն եւ առաջի սահմանադրությունը ընդունելու ժամանակ եւ փոփոխությունների ժամանակ իրականում կեղծվել են քվեարկության արդյունքները, ես շատ մեծ խնդիր ունեմ։ Արդյոք հիմա, երբ որ մենք ուզում ենք փոփոխել, ահա այսա բարեփոխել, ապա այդ քվեարկությունը լինելու է արդար։ Ինձ համար դա ամենակարևորն է եւ դրանից գալիս է հետեւյալը ինձ համար, այո, քաղաքական իրավունքները եւ քաղաքացիական իրավունքները այդ առումով առաջնային են եւ օր առաջ ավելի գրագետ ձևակերպումներով սահմանադրություն ունենալը լավ է, բայց այստեղ կա թե ով է հաշվելու։ Լավ է, բայց պետք է ամեն ինչ լինի արդար։ Անշուշտ։ Շնորհակալություն, Վահան Իշխանյան։ Ընդհանրապես ընդունում եմ, որ մեր սահմանադրությունը ոչ այնքան է ժողովրդավարական է, իշխանության տարանջատման սկզբունքները թույլ են արտահայտված ապակենտրոն կառույց չի Հայաստանը, տեղական ինքնակառավարման մարմինները, այսինքն մարզպետները նշանակով են, բայց եւ այնպես խնդիրը այն է, որ երկու անգամ Հայաստան սահմանադրությունը փոխվեց, մի անգամ ընդունվեց, մի անգամ փոխվեց։ Երկու անգամ էլ իշխանությունը որոշեց դա անել։ Եվ մանավանդ 95 թվականից հետո ընդդիմության հիմնական խնդիրներից մեկը եղել է սահմանադրության փոփոխությունը, որ երկիրը ավելի ժողովրդավարական դառնա։ Սակայն էլի իշխանությունը իր ուզած ձևով անցկացրեց սահմանադրությունը։ Հիմա ժամանակն է այդ փոփոխությունների մասին։ Ես կարծում եմ ժամանակ կլինի, երբ որ հասարակական այնպիսի համերաշխության մթնոլորտ կլինի, որպեսզի անհրաժեշտության մասին խոսվի եւ ոչ թե վերևից պարտադրվի։ Հիմա դեռ ժամանակը չի։ Ոչ ժամանակն է, ոչ ժամանակը չի։ Հասկացի։ Հասկացություն։ Հիմա ես հարց ունեմ կուզենայի ավելացնել Տիկին Լարիսայի առաջ։ Եթե ներկայացվելու է, դրվելու է ժողովրդի հանրաքվեին իրանց ուզած հայեցակարգով իշխանությունների
եւ իրենց ուզած այսպես տարբերակով ձևակերպվածը արդյունքում եթե նույնիսկ չընդունվի դրանից որևէ խնդրեմ չի լուծվի պետության համար այսինքն ես առաջարկում եմ հետեւյալը եւ խնդրում եմ մեր մասնակիցներին էլ դրա մասին արտահայտվել անհրաժեշտ է արդյոք հենց սկզբից հայեցակարգային քննարկումների ժամանակից իսկապես լայն մասնակցություն հասարակական ուժերի որտեղ առանց դրան կեղծ բան մի ստից բան դրեցին ստից քվեարկեցին որ Մենք կգանք այդ հարցին։ Մենք այդ հարցին կգանք։ Հիմա ես հարց ունեմ պարոն Սահակյանին։ Տեսեք, պարոն Սահակյան, իշխանությունները գտնում են, որ այո, արդեն ժամանակը հասունացել է եւ պետք է խոսել սահմանադրության վերափոխումների կամ փոփոխությունների մասին։ Բայց միևնույն ժամանակ Սերժ Սարգսյանը արտահայտվեց, որ ինքը դեմ է առաջարկվող տարբերակին։ Փոփոխություններին այս կամ այն կերպ դեմ խոսեցին նաև Ժառանգությունը, Հայ ազգային կոնգրեսը, ԲՀԿ-ն, ու ստացվում է այնպես, որ ըստ էության բոլորը դեմ են եւ ով պիտի անցկացնի, ով պիտի անի դա։ Շնորհակալություն, նախ բոլորը դեմ կարծիք հայտնելու հետ կապված, նաև ձեր տեսակետը, այստեղ նստածներից ես չլսեցի որևէ մեկը դեմ է։ Այդ բոլորը դուք ումի նկատի ունեք, այդ նայեք մեկ այլ հարցության է։ Եվ մի փոքր շտկում։ Մենք միշտ չենք կարողանում իրարից տարանջատել սահմանադրական բարեփոխումների իրավական ասպեկտը եւ քաղաքական ասպեկտը։ Նաեւ այդ դեմ լինելու քաղաքական շարժառիթը այդ քաղաքական ուժերի որն է, ինչի համար է։ Էս իդեպ Երկրորդը, պետք է ասեմ, որ նախագահ Սարգսյանը չի ասել, որ դեմ եմ առաջարկվող նախագծին։ Չի ասել, որ նաև Հազար ներողություն։ Այնտեղ հստակ նշված է, նաև որ այս մասնագիտական հանձնաժողովը ներկայացրել է հայեցակարգի նախագիծ։ Նախագահ Սարգսյանը նշեց, որ շրջանառվում է կան տեսակետներ, որ նաև խորհրդարանական մոդել կա, եւ ինքը նաև նշեց, որ պատրաստ են նաև այս մոդելը այս տեսանկյունից նաև դնել, որպեսզի քննարկվի։ Հետևաբար երկու մոդելն էլ հավասարապես թող քննարկվի։ Բայց նախագահի հրամանագրով է ստեղծվել մասնագիտական հանձնաժողովը, հետևաբար այդտեղ կա նաև դրամատուրգություն, բայց այդ ցուցակիցներն էլ են։ Ես ուղղակի պարոն Սահակյանի ասացի եւ պարոն նախագահի արտահայտած մտքին փոքր անդրադարձ կատարեմ։ Նաև հասարակության մեջ է սխալ ընկալման ներկայացում։ Իրականում պարլամենտական կառավարման ձևը որպես այլընտրանք է ներկայացվում։ Այսինքն հիմնական խնդիրը դրված է եղած կիսամասնական համակարգի կատարելագործումը եւ քանի որ ըստ նաև մասնագիտական հանձնաժողովի բոլոր խնդիրները չէ որ կարող է կիսանախագահական համակարգի կատարելագործումը լուծել, դրա համար այլընտրանքային ձև պարլամենտական մոդելն է առաջարկում եւ այնպես չի, անդրադառնալով նաև պարոն Գրիգորյանի այդ հարցին, այնպես չի որ բոլորը դեմ են։ Դաշնակցությունը կողմ է փոփոխություններին, այո, հիմա է պետք փոփոխություններ անել եւ հատկապես կառավարման ձևի վրա մենք ունենք հիմնավոր փաստարկ, որ առայժմ միայն դաշնակցությունն է այդպես արտահայտվել։ Ես գիտեք, մի հետաքրքիր բան կա, որ կարծում եմ քննարկման անհրաժեշտություն ունի։ Նախընթաց 3 տարիների ընթացքում գրեթե բոլոր առաջատար քաղաքական ուժերը խոսել են կառավարման ձևի փոփոխության անհրաժեշտության մասին։ Այո, դեռևս նախորդ խորհրդարանական ընտրություններից սկսած։ Այո, նաև 100% համամասնական կոնտրակտի մասին եւ այլ եւ այլ։ Եվ հիմա արհեստական շարժառիթներ փորձել դնել քննարկումը հետաձգելու համար կամ ենթադրաբար մտածել թե ինչ է մտածում հանրապետության նախագահը, կարծում եմ նախագծի այս փուլում ճիշտ մոտեցում չի։ Պարոն Մինասյան, խնդիրը նրանում է, որ ես 1000 Պարոն Սադոյանը բարձրացրել է շատ հետաքրքիր հարց, ես ուզում եմ դրան անդրադառնամ։ Հենց եթե խոսքը գնում է այդ հայեցակարգի տրամադրելու առումով, ես կարծում եմ, որ այս պատրաստ ձևով ասած այս նյութը որ տրվում է ես կարծում եմ հենց կոնցեպցիոն մշակման ես հասկանում եմ բայց հենց այդ մշակման ընթացքում խումբը որը որ դրան վրա աշխատել է ես կարծում եմ ելի այնտեղ պետք է ընդգրկված լինեին ոչ միայն իրավաբաններ այլև օրինակի համար դատավորներ օրինակի համար քաղաքագետներ որովհետև այն եւ լիներ ավելի բաց Իմ կարծիքով թափանցիկ չէր հետ այդ խմբի աշխատանքները այդ առումով եթե ես կարծում որ նախնական տարբերակն է վերջնական ես պետք է շարունակեմ իմ միտքը ասեմ հետեւյալը իսկապես իմ գործընկեր պարոն Արծվիկ Մինասյանը ճիշտ նկատեց որ խորհրդարանական
մոդելին անցնելու այս նախագծի տարբերակը քննարկել, դա այլընտրանքային մի տարբերակ է, սա մի շփոթություն է առաջացնում։ Եվ հենց այստեղ էր նաև որ նախագահ Սարգսյանը նշեց, որ եթե այս տարբերակով Չու նախագահականը չի, այլ խորհրդարանականը։ Եթե այս տարբերակը ընդունվի նույնիսկ, ես չեմ առաջադրվի վարչապետի պաշտոնին։ Հենց այստեղ էր ասված։ Իսկ ինչ մնում է քննարկումների հետ կապված։ Մենք նորից շփոթության մեջ ենք եւ ամբողջ հասարակությանը ինչ որ շփոթության մեջ ենք գցում։ Սա մասնագիտական խումբ է, որը աշխատել է ստեղծել է, այսպես ասած, մի հատ բալվան կա, որը պետք է լայն քննարկումների ճանապարհով անցնի, հասարակական սեկտոր, մասնագետների սեկտոր, քաղաքացիական հասարակություն եւ այլ եւ այլ եւ այլ։ Ես զուտ մասնագիտական առումով եմ ասում, ընդգրկումը պետք է լիներ ավելի լայն։ Դա ընդհանրապես նախագիծն է, որևէ հայեցակարգ ինչ օրս ընդունված կներեք պարոն Սահակյան, հենց այդտեղ գրած է, որ օրինակ իմար, որովհետև քաղաքական եւ այլ Այսինքն մասնագիտական հանձնաժողովի ձևավորման կարգն է, հա, դες մեջ պետք է որ ընդգրկվեին օրինակի համար դատավորներ, որովհետև խոսվում է դատարանների համակարգի փոփոխության մասին եւ դա պետք է անել մասնագիտական ավելի լայն շրջանակով եւ նույնը քաղաքագիտական, դա իմ կարծիքն է, ես չեմ հենց հայեցակարգի մեջ ներողություն, հարգելի հեռուստադիտող մի բան ճշտեմ, նա խոսքը գնում է հետևյալի։ Մենք պահանջում ենք, ես անձամբ պահանջում եմ, որպեսզի հայեցակարգային մակարդակով քննարկումներ գնան։ Ոչ թե եղած հայեցակարգի մեջ ընդհանրապես կոսմետիկ փոփոխություն։ Արշակ Սադոյանը պահանջում է ներողություն հարցը սուղեմ Վահանին Իշխանյան։ Սահմանադրական բարեփոխումների դեմ հանդես եկողների հիմնական մասը հղում է կատարում հասարակությանը, ասելով, որ պահանջարկ չկա, որ կարևոր մարտահրավեր չէ դա այդ հարցը երկրի համար, այդպես է գտնում նաև նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը, իսկ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած ՀԱԿ-ը ընդհանրապես ասում է, որ երկրում այնքան խնդիրներ կան կուտակված, սոցիալ-տնտեսական, որ այսպիսով իշխանությունները փորձում են շեղել այդ խնդիրներից եւ կոչ են անում բոլոր քաղաքական ուժերին խայծը կուլ չտալ։ Ձեր կարծիքով հասարակությունը ամբողջովին ընկալում է ի վերջո սահմանադրության այդ կազմակերպիչ ինստիտուտ լինելու ֆունկցիան, հա, գիտակցում եք դա ինչ է։ Նախ ինչա նշանակում հասարակությունը հարցը պետք է քննարկենք։ Եթե խոսքը ակտիվ մտավորականների ակտիվ մասայի մասին հասարակական կազմակերպությունների, ես կուզեի ասել, որ երբ ընդունվեց 95 թվականի սահմանադրությունը, այսինքն պարտադրվեց, կեղծվեց, չէ՞։ Այդ ժամանակից սահմանադրության փոփոխության եւ համակարգային փոփոխության խնդիրը հասարակության համար եղել է միշտ անհրաժեշտ։ Մինչեւ հիմա, նույնիսկ 2005 թվականի փոքրիկ փոփոխություններից հետո շատերը հասկանում են, որ համակարգային փոփոխությունները միայն կարող են բերել ժողովրդավարական լայն հնարավորությունների։ Եվ այդ խնդիրը մշտապես գոյություն ունի։ Կարճատև գովազդային դադարից հետո մենք կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր քննարկումը։ Հարգելի հեռուստադիտող, հատման կետն է եթերում, այսօր մենք քննարկում ենք սահմանադրական հնարավոր փոփոխությունները եւ դրանց առաջարկվող տարբերակները։ Պարոն Հայրիկյան, մի հարց, հասարակությունը ամեն օր տեսնում է ինչպես է ոտնահարվում սահմանադրության առաջին հոդվածը, իրավական եւ սոցիալական պետություն լինելու մասին։ 4-5 տարին մեկ տեսնում է, ինչպես նաեւ Տիկին Ալավերդյանը իր մտավախությունը հայտնեց, ինչպես է ոտնահարվում երկրորդ հոդվածը, բային, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ինչ եք կարծում, այսօր կա հասարակության մեջ պահանջարկ փոփոխությունների, թե դուք եք կարծում, որ այնուամենայնիվ իշխանությունը վերարտադրության խնդիր է լուծում։ Ընդհանրապես սահմանադրության մասին խոսելիս պիտի նկատի ունենանք, որ դա ռազմավարական խնդիր է, սահմանադրության ամեն տառը կապ ունի ռազմավարական մոտեցումների հետ, միշտ չի, որ շարքային քաղաքացին է այդ հարցը բարձրացնում, բայց կարող է նայել բարձրացնել, դա կարող է ողջ հասարակության համար, ողջ հանրության համար հրատապ չթվա, բայց ընդհանրապես կարևորագույն հարցերը միշտ փոքր խմբեր են առաջ մղում։ Այստեղ մեծագույն սխալն այն է, որ երբ խոսեցին հայեցակարգի մասին խոսելիս չնշեցին ելակետը։ Եթե ես խոսում եմ սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտության մասին, մի անգամ էլ եղել եմ դրա նախաձեռնողը, ապա այստեղ իշխանությունները չեն ասում իրենց ինչն էր մտահոգում։
Այ ձեր խոսքից Եթե- եմ ուզում մեջ բերել, ասում եք ժողովրդի մասնակցությունը հանվում է, դրան փոխարինելու են գալիս թաղի տղերքը, նորքի բլոն, սարի թաղի մկոն, բոլորը այդպես հավաքվում են, խցկվում են խորհրդարան, հետո թքում, բքում ու որոշում ում ընտրեն 7 տարով նախագահ, ում դնեն վարչապետ։ Ճիշտ եք ասում։ Այս փոփոխություններով ժողովրդին ասում են տեղդ վերընկիր ու շնորհակալ եղիր, որ 5 տարին մեկ թողնում ենք Ուրեմն կապարտած։ խոսքը խորհրդարանակ Ուզում եմ հասկանալ, դուք Պարոն Հայրիկյան, այս խոսքերը ձեր, որ ընթերցեցի, դուք ընդհանրապես դեմ եք խորհրդարանական կառավարման համակարգին, թե կողմ եք ուզում եմ հասկանալ, որ մոդելին Ես եք բավական կողմնակից։ հստակ, ես որին եմ կողմը այնքան կարևոր չի։ Կարևորն այն է, թե Կապ չունի մոդելը։ ինչն է ինձ ստիպում այդ մոդելի կողմնակից լինել։ Այսօրվա դրությամբ հայտնի համակարգերից միայն նախագահական կոչված համակարգն է, որը լիարժեքորեն ապահովում է Հասկանալի է, իշխանությունների տարանջատում հասկանալի է։ եւ ժողովրդի առավելագույն մասնակցություն իր կյանքի կերտմանը։ Շնորհակալություն։ Տիկին Ալավերդյան, հարցս ձեզ եմ ուզում ուղղել։ 2012 թվականին Ժառանգությունը մասնակցում էր Բարգավաճ Հայաստան եւ Դաշնակցություն կուսակցությունների հետ 100%-անոց այդ համամասնական ընտրակարգի անցնելու վերաբերյալ այդ քննարկումների նախաձեռնությանը, որը բնականաբար ենթադրում էր նաեւ կառավարման խորհրդարանական կարգ։ Ինչ տեղի ունեցավ, դուք իհարկե ժառանգության անդամ չեք, բայց հաշվի առնելով խորհրդարանում խմբակցության անդամ լինելը նախկինում, ինչ է տեղի ունենում, ինչու են հիմա, այսպես ասած, դեմ ասում են, որ ժամանակը չէ փոփոխությունների ժառանգություն։ Ես նախ եւ առաջ անդրադառնամ, Վահանը մի շատ լավ բան ասեց, ժողովուրդը իրոք պահանջարկ ունի չունի։ Հարցն այն է, որ լեփ-լեցուն խնդիրներ, որոնք այսօր օրհասական են, ամենևին կապված չեն սահմանադրական փոփոխությունների հետ։ Այսօրվա եղած այդ թերի վատ խմբագրման եւ այլն սահմանադրությամբ լեփ-լեցուն հարցեր կան, որը կարելի է լուծել եւ դա չէր լուծվում։ Բայց խնդիրը նրա մեջ է, որ համաձայնելով եւ պարոն Հայրիկյանի հետ, եթե մենք արդեն այսօր հենց առաջի էջերի մեջ չենք գրում, թե որն է այսօրվա խնդիրը, որ մենք գնում ենք փոփոխության, այդտեղից է գալիս։ Ես կիսանախագահականում տեսնում եմ լեփ-լեցուն դրական այսպես կողմեր, որով կարելի է իրականացնել փոփոխություններ մտցնելով այսօրվա սահմանադրության մեջ գործառույթների, լիազորությունների վերաբաժանումով կամ ուղղակի համադրումով եւ ինչ որ ձևով ներդաշնակեցմամբ։ Այսինքն չեմ տեսնում ես այսօր այդ խնդիրը, որ անգամ այլընտրանքային է հենց այսօր բերվի։ Եթե դա տարբերություն եք տեսնում եւ այն ժամանակ էի ես ասում, բոլորը որ պետք է լինեն կուսակցական, ես կանադական մոդելն եմ միշտ պաշտպանել եւ այդ ժամանակ հզոր մի մոդել է, այո, կուսակցություններն են առաջարկում ցուցակը, բայց ամեն մեկը այդ ցուցակի մեջ առանձին պետք է ընտրվի համապատասխան այն Դա բրիտանական համակարգն է։ եւ դա դա բրիտանական դա ընկալել է հենց այդ մոդելի։ Պարոն Մինասյան, Պաստորեն Տիկին Ալավերդյանը եւ Բարգավաճ Հայաստանի, այդ թվում Ռոբերտ Քոչարյանի ժառանգականների որոշ տեսակետները համընկնում են, որ երկրում կան բազմաթիվ խնդիրներ եւ դա լուծելու համար կարեւոր չէ սահմանադրական փոփոխություններ անելը։ Դուք հակառակ տեսակետ եք ասում, խնդրեմ։ Նախ շատ կարճ երեք բարձրացված հարցերի հետ կապված նախագահականի հետ բացարձակ համաձայն չեմ պարոն Հայրիկյանի արտահայտած մոտեցումների հետ։ Մենք կարող ենք նստել բանավիճել եւ ցույց տալ, որ նախագահական համակարգում ամբողջությամբ ոտնահարվում է հենց քաղաքացին մարդը եւ մեր իրականությունը նաեւ կյանքը ցույց է տալիս, որ 70 երկիր նախագահական է։ 72 սխալ ճամփով է գնում։ Ամերիկայի Միացյալ Երևանն Ամերիկան Արգենտինա, Բրազիլիա։ Թույլ տվեք ասել պարոն Հայրիկյան մի հաղորդման ժամանակ լսել եմ փաստարկը ինչն է ժողովրդավարական այսպես ընտրությունների քանակի վրա է կառուցվում ես չեմ ընդունում այդ մոտեցումը որովհետև իմ կարծիքով գլխավոր խնդիրը ընտրությունների որակն է ազատ եւ արդար ընտրությունները դա սահմանադրության հետ կապ չունի դա քրեական հոդվածի գործ ունի ուղիղ կապ քրեական հոդված երկրորդ կարևոր հանգամանքը Տիկին Ալավերդյանի ասած մոտեցումը տեսեք երբ որ մենք խոսում ենք ասում ենք այս հայեցակարգում չկա նկարագրված, այդպես չի։ Ես շատ ուշադիր կարտացել եմ հայեցակարգի նախագիծ ընդ որում եւ ասեմ միանգամից, որ այս նախագիծը բավարար չի։ Այստեղ պարոն Սադոյանի մտքի հետ համաձայն եմ, անհրաժեշտ է որպես ավելի լայն քննարկում եւ նոր հարցադրումներ լինեն, որովհետեւ միայն սահմանափակվել այդ շրջանակներում ճիշտ չէ, բայց Տիկին Ալավերդյանը բարձրացնում է հարցեր, որոնք որ ինքն էլ է պայքարել
այդ հարցերը հարցրելու ժամանակ եւ իմ համար զարմանալի է։ Օրինակ մենք խոսում ենք հակամենաշնորհային քաղաքականության անհրաժեշտության մասին։ Դուք շատ լավ գիտեք, որ այսօրվա գործող սահմանադրությամբ հակամենաշնորհային քաղաքականությունը չի դրված պետական հիմքում։ Ես կողմնակից եմ, որ դա փոխվի։ Ոչ միայն դա, հիմա տեսեք, երկրորդ կարևոր հանգամանքը սոցիալական իրավունքների մասով։ Այսօր սահմանադրությունը սոցիալական իրավունքները որպես պետության նպատակ եւ քաղաքացու անհատական իրավունք խառնված են իրար։ Արդյունքում ձևախեղված է ամբողջ համակարգը։ Այո, համաձայն եմ, որ դա պետք է փոխվի։ Համակարգի մասին, դրա կազմավորման, որին պարոն Հայրիկյանը երկար տարիներ խոսում է դրա մասին, հետո նաև դատական ընտրական համակարգի անհրաժեշտության մասին։ Այսօր դրա հրատապությունը չէ, բայց երբ պետք է լինի։ Եվ ամենակարևորը կառավարման ձևի հետ կապված խնդիրը, որ սկզբունքային նշանակությունն է այստեղ։ Չնայած շատերը փորձում են սա ացանցիալ դիտարկել եւ հանում են օրակարգային հարցից, նշելով, որ աշխարհի տարբեր երկրներում տարբեր կառավարման ձևեր կան եւ այլն։ Այդպես չի, արգելիներս։ Կառավարման ձևից գալիս է նաեւ քաղաքական մշակույթը, ձևավորվում է նաեւ երկրում քաղաքացու անմիջական մասնակցության հնարավորությունը, ներկայացուցչական եւ ուղղակի կամ անմիջական ժողովրդավարության ինստիտուտների համատեղումը թույլ կտա պարլամենտական նախագահական, այսինքն ուժեղ պարլամենտական նախագահական համակարգը ավելի զարգացած լինի։ Շնորհակալություն, դուք մի փոքր կոալիցիա եք կազմել այստեղ։ Ժողովրդի դերակատարությունը փոքրացնելով գնալ սահմանադրական փոփոխությունների նախագահական նշանակում է ժողովուրդն է ընտրում, ասվեց, ժողովուրդն է ընտրում իր գլխավոր հրամանատարին եւ Ամերիկայում մոդելը այլ է, այնտեղ նախագահական է, մասշտաբի խնդիր կա եւ կոնգրեսի ժողովրդի դերակատարությունը պակասեցնելը նշանակում է խոսել ժողովրդի դեմ։ Դուք ուզում եք այսօր 5 տարին մեկ տեղի ունեցող ընտրությունները համապետական փոխարինել երկուսը փոխարինել մեկով։ Լավ, 3 տարին մեկ ընտրություն տեղ ունենակ, ձեր ասած մոդելով, բայց ընտրությունները ձեր իսկ գիտեք սահմանադրությունը քրեական օրենսգրքի հետ մի խառնեք։ Ո՞ստե։ Մենք խոսում ենք համակարգի մասին։ Հիմքը սահմանադրությունը ընտրական խախտում է տեղի ունենում։ Քրեական օրենսգրության հիմքը դուք իրավաբան եք նայել, քրեական օրենսգրության հիմքը որ դուք մենակ խոսեք։ Ուրեմն նախագահական համակարգը սխալ համակարգ է։ Բացատրեք ինչով։ Որովհետև չի կարելի այս դարում թագավորական մեխանիզմը դնել պետության կառավարման հիմքով։ Հենա թագավորը կարել իրար քունիկով իրան ժողովուրդը եւ ժողովուրդը։ Ժողովուրդը թագավորն է։ Այո, ժողովուրդը պետք է անդրադառնա։ Ի վերջո հանրապետն ենթադրում է, որ ժողովուրդն է արտահայտում իր կամքը։ Խնդրեմ Վան Իշխանյան։ Իսկ ում է այստեղ էականն ոչ թե նախագահական, այլ պարլամենտական է խնդիրն է, այլ տարբեր խավեր եւ տարբեր ժողովրդի հասարակության խմբեր ինչքանով կարող են մասնակցել կառավարման համակարգին։ Ինչի եմ սա ասում։ Տեսնենք թե ինչի են փոխում Հայաստանում սահմանադրությունները։ Ահա գուցե կոնկրետ քաղաքացին ոչ թե խավերը։ Մի վարքյան ես ասեմ։ 95 թվականին մի խումբ մարդիկ եկան իշխանության եւ այդ իշխանությունը որպեսզի դարձնեն իրանց ձեռքը պահեն, ստեղծեցին այդ միապետական սահմանադրությունը Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Ինչ էր պետք անել։ Վերևի մարդուն փոխում ես, մի հատ տեղ ուրիշ մարդ ես դնում ու էլի քո ձեռն է մնում եւ այդպես էլ եղավ 98 թվականի այդ հեղաշրջման ժամանակ։ Հիմա ինչ են ուզում փոխել։ Հայաստանում ստեղծվել է մի կուսակցություն, հանրապետական կուսակցությունը, որը իշխում է ամբողջ Հայաստանի բոլոր բնակավարները։ Հիմա այդ կուսակցությունը ուզում է սահմանադրությունը փոխել, դարձնել խորհրդարանական, որ էլի ինքը իշխի։ Հիմա ինչ կարևոր է մի հոգին դա կուսակցությունն է թե խումբը։ Ժողովրդավարությունը նա է, որ տարբեր խմբեր ղեկավարեն երկիրը։ Այս պահին պիտի պարոն Սահակյանին տանք։ Մի րոպե միան բան ասեմ, ես խնդրում եմ պարոն Իշխանյանը, քանի որ հեռուստադիտողներին լսում են այս խոսքերը, այլ բանա կոլեկտիվ ստեղծագործություն, այլ բանա մի անձի ստեղծագործություն։ Թագավորական համակարգը իր դեֆեկտներն ունի, որովհետև նա կոլեկտիվ ստեղծագործություն չի։ Թեկուզ կուսակցություն ղեկավարի էլի կոլեկտիվը։ Եվ այսպիսի հրատապ խնդիրների մեջ, երբ որ պատմոսով այսպես բանով բերել են հնարավորություն քննարկելու, ձևեր գտնելու, մտածելու, ասում են ինչ կարիք կա։
Պարոն Սադարյան, ներողություն, քանի որ հանրապետական կուսակցությաններ Այո, ուղղված մեղադրանքը, բայց պարոն Սահակյան, մինչև հարցին անդրադառնալը, մեջ բերեմ շատ տեղին է ձեր կուսակցության մամլոխոսնակ Էդուարդ Շարմազանովի խոսքերից։ Եթե ապագա տասնամյակում որևէ պետական գործիչ հավակնում է իրեն տեսնել պետական բարձրագույն պաշտոնների, ապա դրա հիմնական ճանապարհը, եթե ոչ միակը, հանրապետական կուսակցությունն է։ Ավելի պարզ ասեմ, եթե որևէ մեկն ուզում է կամ հավակնում է դառնալ նախագահ կամ վարչապետ, ապա այդ ճանապարհն ուղիղ անցնում է Մելիք Ադամյան փողոցով, որը ձեր կուսակցության գրասենյակն է։ Ավելի պարզ ձեզ հարցնեմ, էլի, պարոն Սահակյան, հանրապետական կուսակցության անվան տակ վերականգնում է կոմունիստական կուսակցությունը, ինչ է սա, ինչ հայտարարություն է, որտեղ կոնկրետ Վահանի ասվածը այդ բովանդակությունն ուներ։ Թող ծապտան վերջացնեմ խոսեմ։ Ես իհարկե վստահ եմ, որ Սաթիկ ջան, այս հարցը դու անպայման տալու ես։ Իհարկե։ Պետք է ասեմ հետևյալը։ Այստեղ մենք եկել ենք, հավաքվել ենք, որպեսզի խոսենք սահմանադրական բարեփոխումներից, դրա անհրաժեշտությունից, ինչպիսի մոդել, ինչպիսի իսկապես փոխկապակցված են, բայց մենք չպետք է նաև հիշողության կորուստ ունենանք եւ այստեղ մեջ բերենք այն քաղաքական թիմերի հայտարարությունները, որ այլևս անհրաժեշտ չէ։ Ընդամենը 2 տարի առաջ այդ բոլոր քաղաքական թիմերը կոնսուլտացիաներ էին անում 100% համամասնական, սահմանադրական փոփոխություն, բարեփոխում եւ այլ եւ այլ։ Իսկ այսօր էլ անհրաժեշտ չէ։ Հանրապետական քաղաքական թիմին նշում են, որ փոխում են խորհրդարանական ընտրություններ, կառավարման ձևը, որպեսզի դառնա խորհրդարանական։ Ուղղակի ես անիմաստ եմ համարում նման քննարկում այսօր այս պայմաններում իրականացնել։ Ինչու՞։ Ասեմ ինչու, որովհետեւ կա հայեցակարգի նախագիծ եւ նախագահի կողմից նշած այլ ընտրանքային տարբերակը խորհրդարանական հանրապետության կառավարման ձևի անցնելու տարբերակը։ Սա ընդհանրապես քննարկվում է, որևէ մեկը գիտի ինչ ելք կունենա։ Անկեղծ ես չգիտեմ։ Պարոն Սահակյան, ես զարմանում եմ ձեր զարմանքի վրա, որովհետև նախագահի հրամանագրով ստեղծվում է հանձնաժողով, հայեցակարգի նախագիծ է ներկայացում եւ այնուհետև դրվում է հրապարակավ դրվում է այդ նախագիծը։ Ինչին է դրվում, Սաթիկ, զարմացած մի հատ արտահայտվեք, որ զարմանում եք ինչու ենք քննարկում այդ։ Իսկ ինչի է դրվում այդ նախագիծը, կարող ես ասել։ Քննարկման է չէ դրվում։ Ես եկել եմ ասեմ, որ քննարկման է դնում։ Ես եկել եմ ասել 1000 նախագիծը, թե նախագիծ կազմելու իրավունքը։ Եթե նախագիծ է, ուրեմն դեռևս փոփոխություններ կազմելու, առաջարկություններ անելու առաջարկների։ Ներողություն, մենք վերադառնանք գովազդային կարճատև դադարից հետո, հարգելի հեռուստադիտող, մնացեք էկրանների մոտ, կվերադառնանք կարճատև դադարից հետո տաղավար։ Հատման կետն է, եթերում հարգելի հեռուստադիտող, քննարկում ենք սահմանադրական հնարավոր փոփոխությունները։ Պարոն Սահակյան, խնդրեմ ավարտեք ձեր միտքը։ Եվ կարծում եմ քաղաքական ցանկացած ուժ, եթե վերցնենք, իր նախընտրական, ընտրական կամ այլ հայտարարությունների մեջ նաև նշում է իր պատկերացումների մասին եւ իր պատկերացմամբ ամենաուժեղը ինքն է, ամենաշատ ձայն ինքը կավակի։ Պարոն Շարմազանովի ասած ենթատեքստը միայն դա էր։ Եթե որևէ մեկը հերոստացույց, մամուլ եւ այլ չի նայում, կարող է մի փոքր կոնկրետ անձանց ուղված չէր։ Եթե ուզում եք նայել այդ նաև կոնկրետ անձանց էր ուղված, որովհետև նախագահի ազնիվ դրսևորման արդյունքում, երբ որ նշեց 3-րդ անգամ չի առաջադրվելու խորհրդարանական հանրապետություն լինելու դեպքում կառավարության ղեկավար չի լինելու, պարզ է որ որոշ ուժեր կամ քաղաքական ուժեր փորձեցին ակտիվանալ։ Եկեք վերադառնանք մեր քննարկումների թեմային, եկեք վերադառնանք սահմանադրությանը։ Մի քանի րոպե ժամանակ տվեք, ես մի բան ասեմ։ Սահմանադրության հետ կապված։ Ուրեմն հենց բուն սահմանադրության հետ կապված։ Հենց բուն Խոսքը սահմանադրության հետ գնում է կապված։ պետության մեջ հակակշիռների, պետության մեջ մթնոլորտ ստեղծելու, որպեսզի կոլեկտիվ ստեղծագործության պետությունը կառավարվի, մենք առաջարկում ենք հետևյալ պարզ տարբերակը։ Կա ժողովրդից ընտրված նախագահ, ոչ թե խորհրդարանից։ Կա ժողովրդից ընտրված խորհրդարան, որը ձևավորվում է, ընտրվում է խորհրդարանին մասնակցող կուսակցությունների նախընտրական ծրագրերի հիման վրա։ Նախընտրական ծրագրերը հանրապետական կուսակցության թե ուրիշ պետք է ունենան հնգամյա կտրվածք, ամեն մի տարի ինչ են անելու, տարի առ տարի ըստ թույլատրված սահմաններում, եւ այս հնգամյա կտրվածքով նախընտրական ծրագիրը, եթե ժողովուրդը հավանություն տվեց, ուրեմն ստեղծվում է կառավարություն հաղթող կուսակցությունների կողմից, կառավարության ծրագիրը ոչ թե թազանթումվում է, կառավարության ծրագիրը դառնում է այդ հաղթող կուսակցության նախընտրական ծրագիրը,
Եվ եթե այդ կառավարությունը մի տարի չի կատարում իր ծրագրով խոստումները, նախագահը ժողովրդից ընտրված որպես արբիտր հակակշիռ նախագահ ուղերձով դիմում է ժողովրդին եւ պարլամենտին, ասելով դուք ոնց որ թե խափում եք ժողովրդին, որ այսպիսի բաներ կանենք։ Այսինքն այն ինչ որ հիմա այս մոդելով առաջադրվում է այս հայեցակարգով, ծրագրային հայեցակարգով դա է առաջադրվում։ Հանրապետական կուսակցությունը իշխանության է գալիս ոչ թե տարեկան կտրվածներով ծրագիր ներկայացնելով եւ ոչ թե կրում է պատասխանատվություն, թե մի տարվա ընթացքում արեց թե ոչ, եւ եթե հանրապետության նախագահը որպես հակակշիռ ցերում է պարլամենտը, որը չի կատարում իր խոստումները, այդ դեպքում նոր ժողովուրդը տեսնում է ունենք հակակշիռ։ Հասկանալի, պարոն Հայրիկյան։ Սահմանադրությունն այն բանի համար է, որ իշխանությունների վրա սահման դրվի քաղաքացու իրավունքների հարցում։ Ամեն ինչի մասին խոսում ենք, չենք խոսում քաղաքացու մասին։ Մենք պետք է այնպիսի համակարգ ունենանք, որ իսկապես հակակշիռ լինի։ Հակակշիռ նշանակում է ոչ թե ֆունկցիոնալ, ինչպես նրանք ձևականորեն մտցրել են, գործառույթային հակակշիռ, այլ ժողովրդի կողմից ընտրված վարչապետ նախագահը իսկապես պետք է լինի հակակշիռ ժողովրդի կողմից ընտրված ազգային ժողովին, ժողովրդի մասնակցությամբ ձևավորված դավկտական համակարգը պետք է հակակշռի մյուսներին։ Այս հակակշռումը այն բանի համար է, որ քաղաքացին այդ տարաձայնությունների միմյանց ճնշելու կամ միմյանց հետ հակադրվելու արդյունքում իր իրավունքները կարողանա առաջ մղել։ Հիմա ելակետը այն չի նախագահական, խորհրդարանական թե ինչ, այլ պետք է ելակետը լինի քաղաքացին, երկրի կառավարմանը մասնակցելու իր իրավահավասար իրավունքով։ Եթե այս ելակետն ունենք, զարգանում ենք։ Տիկին Ալավերդյան, ժամանակին եղել եք մարդու իրավունքների պաշտպանը։ Որքանով էր այն ժամանակ սահմանադրությունը խոչընդոտում մարդու իրավունքների իրացմանը եւ արդյոք այսինքն մոդելը կոնկրետ ասենք նախագահական է կամ կիսանախագահական կամ խորհրդարանական կամ ավելի լավ սահմանադրություն ունենալով հնարավոր է իրացնել, թե դա կապ ունի նաեւ իշխանությունների գործող իշխանությունների տվյալ պայքարական կամքով է պայմանավորված։ Հարց եմ, նախ եւ առաջ լավ սահմանադրություն ունենալը լավ բան է եւ արդեն Արտվիկ Մինասյանը ասեց, որ այնտեղ կան այնպիսի շփոթ հենց երկրորդ գլխում, որը առաջի իսկ հայացքից միջև անգամ չեմ ասում մասնագիտական, չեմ ասում մարդու իրավունքների պաշտպան, այլ ուղղակի նայում ես եւ տեսնում ես շփոթ։ Այս առումով է, որ ես ուզում եմ հստակեցնեմ, այո, խնդիր կա փոխել եւ ձևափոխել եւ խմբագրել օրինակի համար, երբ որ փոփոխություն է տեղի ունեցել սեփականության իրավունքի մասով նորմը փոխվել է 2005 թվականին, ապա փաստորեն այդ սահմանադրությամբ թույլ են տվել օրինականացնել այն ոտնահարումները, որոնք տեղի են ունեցել նախկինում, արդեն իսկ սահմանադրական դատարանի կողմից որոշում ընդունելուց հետո։ Հետագայում ընդունվեց այնպիսի օրենք եւ դրա մասին իդեպ կոնցեպցիայի մեջ կա, որը իրավական չեն։ Մենք ես ինքս մասնակցել եմ այդ ժամանակ ազգային ժողովում, երբ որ մենք մի շարք օրենքներ իշխանական ցավոք սրտի կուսակցության ուժերով ընդունվում են օրենքներ, որոնցով ոտնահարվում էր մասսայական մարդու իրավունքները։ Այս առումով ես կրկնում եմ լիազորությունների թեկուզ վերաբաշխումը, գործառույթ լիազորություն հարաբերակցությունը, խնդիրը շատ խորքային է ու ես կողմնակից եմ։ Ես խնդիրը տեսնում եմ, ինչ վերաբերվում է նրան, արդյոք կարելի էր եղածով էլ ավելի լավ անել։ Այո, ես մոտավորապես մի բան ասեմ, այդ վերջի սահմանադրական դատարանի որոշումը փաստորեն հիմնվում է այդ եղած սահմանադրության վրա, որը թույլ է տալիս, որ կոպիտ ասած, ես տեսնում եմ, որ մեկը մյուսի գրպանն է մտնում, հանում է, եւ տեսեք ինչ խառնաշփոթ է եւ տեսեք, ասում եմ, որ կարելի է շարունակել մինչև 30 ամսի։ Շնորհակալություն Տիկին Ալավերդյան, խնդրեմ պարոն Մինասյան։ Եթե անդրադառնում ենք այդ որոշմանը, սա սկզբունքային նշանակություն ունի, Սահմանադրական դատարանի միջև սեպտեմբերի 30 տարաժամկետումը լրիվ ուրիշ ձևով է ներկայացնում։ Ապրիլի 2-ից դադարեցված է սեփականության իրավունքի ոտնահարումը, բայց հիմա բերեք սահմանադրական փոփոխություններից խոսենք, որտեղ ես մի հարցս ներողություն հնչեցնեմ պարոն Մինասյանին, քանի որ վերջացնեմ, այսպիսով իմ կարծիքը հստակ ձևավորում եմ, այնտեղ կան այնպիսի բաներ մեր սահմանադրում, որը պետք է փոխվի։
Հասկանալի, Այսինքն անհրաժեշտ է։ Հասկացա։ Բայց կրկնում եմ, ես ունեմ խնդիր, թե այդ ձևի հետ ներկայացնելու կոնցեպցիան եւ թե ելակետը հետ։ Ելակետը հենց պետք է սկզբից դրված լինի, որ մենք հասկանանք, որ Շնորհակալություն Տիկին Ալավերդյան, պարոն Մինասյան։ Սահմանադրական բարեփոխումները ենթադրում են ազգային ժողովի զգալի դերի բարձրացում։ Կուսակցությունների ներկայիս վիճակը այնքան էլ լավ չէ, կարելի է ասել, որ նաև իշխանությունների տարբեր տարիների իշխանությունների գործունեության շնորհիվ թե նպատակադրված թե ինչպես այնուամենայնիվ հեղինակազրկվեցին այդ կուսակցությունները եւ հիմա էլ ինչ որ իմաստով փորձում են կուսակցություններին հակադրել այս քաղաքացիական հասարակությանը, հա, այս շարժումներին։ Ինչ է կարծում այս պայմաններում, այս փոփոխությունները, որ արվում է, առանց այդ կուսակցական համակարգի հնարավոր է ուժեղացնել դերը։ Միանշանակ հնարավոր է, տեսեք, նույն դեմեմ շարժումը եւ բազմաթիվ այլ շարժումների օրինակները ցույց են տալիս, որ այսօր անմիջական ժողովրդավարությունը, ինչի մասին պարոն Հայրիկյանը ասում է, անտեսվում է եւ քաղաքացին չի իրացվում, իր որոշումը կարևոր չէ իշխանությունների կողմից կայացվող Ահա, բայց իշխանություններն էլ ասում են, տեսեք, կուսակցություններ, ձեզ այլևս ժողովուրդը բանի տեղ չի դնում եւ քաղաքացիական հասարակությանն ավելի է վստահում։ Դա հենց գալիս է նրանից, որ առաջին հերթին, առաջին հիմնական խնդիրը քաղաքական համակարգը ձևախեղված է ներկայացվում։ Եվ այսօր, երբ որ մենք ունենք կիսանախագահական պարլամենտական կարգը եւ մեծամասնությունը նախագահը նույն կուսակցությունն են, ստացվում է սուպեր նախագահական հանրապետություն, որտեղ որ որոշումը կայացվում է, այո, Մելիք Ադամյան մեկում, եւ Շարմազանովի ասած այս մոտեցումը բխում է հենց այս տեսակետից։ Եթե անգամ երկրորդ տարբերակը դիտարկենք, անգամ տեսականորեն, եթե թե նախագահը կամ մեծամասնությունը տարբեր քաղաքական ուժեր լինեն, սա կբերի այլ մի խնդրի, կբերի անգործունակ կառավարության ձևավորմանը։ Եթե անգամ մեծամասնություն չլինի պարլամենտում, կոալիցիաներ ձևավորվեն, սա էլ կբերի անընդհատ փոփոխվող կառավարություններին։ Սա է պատճառը, որ կառավարման ձևի փոփոխությունը եւ որ ամենակարևորն է, ուզում եմ այս միտքը շեշտադրեմ, այս բարեփոխումների մեջ շատ է կարևորվում անմիջական ժողովրդավարության, հանրաքվեների եւ հանրակարգի իրացումը։ Սա սկզբունքային նշանակություն ունի եւ մենք պետք է այս քննարկումների ընթացքում ինչքան հնարավոր է շատ պահանջներ առաջադրենք մասնագիտական հանձնաժողովին, որպեսզի նա կարողանա հանրությանը մասնակից դարձնի թե իշխանությունների ձևավորման, թե նրանց նկատմամբ անվստահություն հայտնել, եւ թե նաեւ Այսինքն, բայց կուսակցությունների այս վիճակով արհեստական չէ այս պարլամենտականի անցնելու։ Ոչ, տեսեք, ընտրական համակարգը կարևորագույն հարցերից մեկն է, որ պետք է փոփոխվի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին սահմանադրական կարգավիճակ պետք է տրվի։ Այն պետք է լինի առանձին, անկախ մի մարմին, որը կոնկրետ պատասխանատվություն պետք է կրի։ Այսօր չկա այդպիսի բան։ Պարոն Սահակյան, մեկ կենտրոնից, մեկ կետից։ Ամեն ինչ պետք է այսօր անկախ լինի, ու մենք տեսնում ենք չի լինում։ Ինչով եք դուք կարծում, ինչով եք դուք երաշխավորում, որ երբ որ մեծամասնությունը, որը լինելու էլի հանրապետականը, չի ընտրելու էլի մեծամասնությունը։ Ոչ հանրապետականը։ Պայքարենք, բادرավարենք պայքարը, հակա հանրապետականը լինում է մեծամասնություն, ինքը ընտրում է հենց նախագահին, ինքը նորից նշանակում է սա։ Այսինքն խնդիրը այստեղ մնում է։ Ես դեմ չեմ եղել իդեպ սկզբից ի վար Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Ես կողմ եմ եղել այն ժամանակ խորհրդարանականի եւ գտնում եմ, որ դա ճիշտ կլիներ եւ այլն։ Բայց երբ որ մենք նույն խնդիրը բերում ենք արդեն տարիներ անց, երբ որ կարծրացած է եւ ահա Շարմազանովի այդ սպառնալիքը բոլորի հանդեպ, որ պետք է մեզնով անցնենք, մեր թրիտակով անցնենք, դա փաստորեն դա բավականին կոպիտ արտահայտություն։ Մի վարքյան, թույլ տվեք հիմա պատասխանել։ Դուք խոսում եք, թույլ տվեք պատասխանել։ Պարոն Սահակյան։ Հազար ներողություն, ես էլի ստիպված եմ անդրադառնալու եւ մի փոքր շտկում, հա։ Կա մի քաղաքական ուժ, որ իր ուժերի մասին խոսում է ավելի ցածր տոնայնությամբ եւ խոսում է թերահավատությամբ։ Կա այդպիսի քաղաքական ուժ այսօրվա մեր քաղաքական դաշտում։ Չի կարող լինել ուղղակի։ Չի կարելի ժողովրդին ուղղակի Տիկին Ալավերդյան, չի կարելի շփոթության մեջ գցել։ Հազար ներողություն, այսօր նայեք, այսօր կուսակցության երկրորդ կամ երրորդ դեմքը այս մթնոլորտում կարծում եք սա այդ մթնոլորտը մենք ենք ձևավորել, հազար ներողություն, մենք ենք ձևավորվել, դուք ձեր ներկայացրած քաղաքական ուժի հետ միասին, երբ որ ժողովրդին բերում եք, ասում եք հրապարակներ, պարոն Արծվիկ Մինասյանը շատ ճիշտ նշեց, եւ նաեւ Տիկին Սեյանյանը, երբ որ
հասարակական կառույցները, հասարակական ակտիվ, այս քաղաքական ուժերը, քաղաքացիները արդեն ունեն որոշակի դերակատարում, որովհետև քաղաքական ուժերը մեկ իրենց խոստումը չեն կատարում, մյուս անգամ բերում են այդ հրապարակ ժողովուրդը սպասելիքներով եւ տեսնում են, որ որևէ քայլ չի կատարվում։ Մենք ունենք դրա բազմաթիվ օրինակներ։ Պարոն Սահակյան, մի հարց, այսպեսի ներողություն տիկին Ալավերդյան, որևէ ձևով ավելի ցածր չի, քան վստահությունը դեպի իշխանություն։ Տիկին Ալավերդյան, ներողություն։ Եթե դուք ընդդիմություն չեք նկատում, Տիկին Ալավերդյան։ Պարոն Սահակյան, հարցս ձեզ եմ ուղղում։ Այսպեսի տեսակետ կա, որ այնուամենայնիվ կապ չունի մոդելը, կառավարման ինչպիսի մոդել է ընտրում երկիրը, նաև տեսակետ, որ կապ ունի երկրի չափերը, ռեսուրսները եւ այլն։ Բայց հիմա ուզում եմ հարցս ձեզ ուղղել։ Ինչու ձեր կարծիքով այնուամենայնիվ կա կիսանախագահական այս մոդելը կառավարման, ինչ որ խոչընդոտներ առաջացնում է, որպես իշխող ուժի ներկայացուցիչ եմ հարցում, որ այնուամենայնիվ հասունացել է դրա պահանջը փոփոխել։ Շատ հետաքրքիր հարցադրում է։ Մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, անկեղծ, կան սոցիալական խնդիրներ, կան մի շարք խնդիրներ, կա արտաքին մարտահրավերներ, Մաքսային միության հետ կապված, արևելյան գործընկերության հետ կապված, եթե ամբողջության հազար ներողություն, մի շարք խնդիրներ կա։ Մենք եթե ուշադիր նայում ենք հայեցակարգի այդ նախագիծը, մենք տեսնում ենք, թե 95 թվականի սահմանադրության բարեփոխման հիմքում ինչ էր դրված։ Այնուհետև 2005 թվականի սահմանադրության բարեփոխումների հիմքում ինչ է դրված։ Եվ այսօր ինչ է դրված, կամ այսօր ինչ կարող է դրվել, ինչ մենք պետք է ձևավորենք։ Պարոն Մինասյանը շատ ճիշտ ասեց, դատական համակարգի բավականին լուրջ փոփոխություններ, մարդու իրավունքների ընդգծում եւ դրանց իրականացման մեխանիզմներ։ Մենք առանձնացրել ենք հիմնարար իրավունքները։ Խոսվեց ընտրական համակարգի մասին, այո, եթե պետք է նաև քննարկումների արդյունքում դա ֆիքսենք։ Մենք շատ կարևոր մի խնդիր ունենք։ Մենք ունենք տեղական ինքնակառավարման մարմինների հետ կապված լրջագույն խնդիր։ Ավականու ինստիտուտը որպես այդպեսին չի կայանում։ Մենք ինչ որ մեխանիզմ պետք է նշենք, որպես այնուհետև համապատաս հազար ներողություն, այնուհետև այդ օրենքները, ենթավորած դրական ակտերը, նորմերը սահմանեն, բայց եթե միգուցե, եթե չի կայանում, պարոն Հայրիկյան, միգուցե եթե դա չի կայանում, մենք պետք է սահմանադրությամբ ինչ որ միտողով ամրագրենք, որ ավելի բարձր իրավական ուժ ունենա։ Խնդիրը սրա մեջ է, այս հարթության մենք մեջ պետք է նայենք ամբողջ սկզբունքային հարցի անդրադառնանք։ Սահմանադրական բարեփոխումները իմաստ ունեն, տարբեր հիմնավորումներ բերվեց, եթե ճգնաժամ կա, եթե եղավ եւ այլն, բայց ես ուզում եմ, որ մենք բարեկամաբար հասկանանք մի բան։ Երկիրը հզոր է, կարող ունակ է, առաջընթաց է ապրում, եթե քաղաքացին արժեք ունի։ Սահմանադրական բարեփոխումների հիմքում պիտի լինի միայն մի բան՝ վերլուծենք ի վերջո քաղաքացու դերակատարությունը ավելացավ թե ոչ։ Պարոն Հայրիկյան, հարցս ուզում եմ։ Պարոն Հայրիկյան, Հարցադեան հարցը բոլորին եմ հարցը վերաբերում է ուղղակի պարոն Հայրիկյանի ասացին։ Քաղաքացու դերակատարության մեծացումը քաղաքացու թե հայի, հայ ժողովրդի, թե Հայաստանա բնակների տարական հարցը չի դրվում։ Հարցս ուղղում եմ բոլորին, քանի որ այս հարցը մտահոգում է բոլորին եւ տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են նաեւ այս մասին խոսում, ինչու են անում, թե ինչու հանկարծ որոշ, այսպես ասեմ, որոշվեց փոփոխություններ անել սահմանադրություն ընտրակարգ փոխել։ Եվ գրեթե բոլոր քաղաքական ուժերը, անգամ իշխանությունները խոսում են 3 նախագահների արատավոր եռանկյունու մասին։ Պետք է նկատի ունենալ, որ այնուամենայնիվ 3 նախագահներն էլ Հայաստանի այսօրվա հիմնական դերակատարներն են քաղաքական կյանքում։ Արդյոք այս խորհրդարանական կարգին մոդելին անցումը, կառավարման այս մոդելին անցումը կարող է ազատել այդ արատավոր երևույթից եւ 3-ն էլ քաղաքականությունից դուրս գանք։ Խնդրում եմ շատ համառոտ հակիրճ կարծիքներ ասել, խնդրեմ պարոն Հայրիկյան, սկսենք ձեզնից, կարճ։ Ես վերջում խոսեմ։ Ես կարող եմ անդրադառնալ, միանգամից նախ ասեմ քաղաքացու մասնակցության այն ձևը, որը որ պատկերացնում ենք մենք կառավարման խորհրդարանականի ժամանակ, մի օրինակ բերեմ։ Այսօր կոալիցիաները ձևավորվում են հասարակությունից անկախ, հա, կուսակցական լիդերների բանակցությունների արդյունքում եւ հասարակություն տեղյակ էլ չէ թե ինչի շուրջ է վերջո այդ կոալիցիան ձևավորվում։ Կառավարման խորհրդարանական համակարգի այն ձևը, որ առաջարկում ենք, թե պարլամենտում ձևավորվող կոալիցիաները, թե դրա հիման վրա կառավարությունը, որ պետք է հետագայում աշխատի, հասարակության աչքի առաջ պետք է լինի։ Եվ որ ամենակարևորն է, հասարակությունը ինքը պետք է քվեարկի։ Արդյոք Պարոն Մինասյան, 3 նախագահների դարաշրջանը կավարտվի թե ոչ։ Նախ շատ հստակ էր
Սերժ Սարգսյանի հայտարարությունը այդ առումով դրական եմ ես գնահատում, որ ոչ միայն ինքն իր մասին ասեց, այլ նաև ընդհանրապես որևէ անձ երկուսից ավելի անգամ երկրի ղեկավարի դիրքին հավակնելը ճիշտ մոտեցում չէ։ Սրա լուծումը շատ պարզ է։ Սահմանադրական փոփոխությունների անցումային դրույթներում շատ հստակ կարող է դրվել միջև հանրաքվեի գնացող տարբերակը եւ դա ժողովրդավարական կանոններին ամբողջությամբ համապատասխանում է։ 95 թվականից կամ անկախ հանրապետության նախագահներից որևէ մեկը իրավունք չպետք է ունենա փոփոխություններից հետո առաջադրվի երկրի նախագահի, վարչապետի եւ падգամավորի պաշտոններում։ Եվ սա ամբողջությամբ համապատասխանում ժողովրդավարական կանոններին։ Ես կարծում եմ, որ սա ընդհանրապես ցանկություն է, բայց բացարձակապես դա չի ապահովում, այսպիսի փոփոխությունը չի ապահովում նույն դասի, նույն խավի վերարտադրությունը։ Այսինքն դա անպայման չորահ լիներ։ Ուրեմն ես ասեմ, որ Հայաստանի խնդիրը ոչ թե երեք նախագահների այդ արատավոր շրջանակից ազատվելն է, այլ Հայաստանի խնդիրը մեն իշխանությունից ազատվելն է։ Իշխանության մոնոպոլիայից ազատվելը եւ դեմոկրատիա ստեղծելը։ Հայաստանում կա մոնոպոլ իշխանություն։ Ժամանակին այդ մոնոպոլ իշխանությունը Լևոն Տեր-Պետրոսյանն իր նեղ շրջանակով, հետագայում Քոչարյանը, հիմա հանրապետական կուսակցությունը արդեն տարածվում է եւ ուզում է վերցնել։ Սադոյան, կարճ։ Ուրեմն ասեմ նախ առաջի հերթին իհարկե եթե նախագահ թեկուզ կիսա նախագահական հորժոջվող համակարգում իրականում թագավորական լիազորություններ ունի, բնական է երեք թագավորները պետքա մեծ դերակատարում ունենան դրանից հետո էլ։ Եվ այստեղ խնդիր չկա, այլ հարցը հետևյալը։ Ժամանակն է արդյոք փոխել մի համակարգ, որը գերլիազորություններ է տալիս թագավորին կամ նախագահին, որը հետագայում էլ է մնում քաղաքական դաշտում։ Բնական է, որ անհրաժեշտությունը կա։ Եվ ասեմ հետևյալը, ես իսկապես զարմանում եմ, որ քաղաքական կուսակցությունները ուժերը փոխանակ ոգևորված ասեն լայն դաշտ է բացվե, որ մենք մեր տեսակետները ներկայացնենք, մենք մեր մոտեցումները պետության կառավարման համակարգային ներկայացնենք եւ ասեմ օրինակ հիմա տեսեք օրինակ խոսքը գնում է տեղական ինքնակառավարման մարմինների մասին, երբ որ մենք սահմանադրական մեր փոփոխությունների նախագծով առաջարկեցինք Պարլամենտի հիմնական մասը կազմվում է համամասնական ընտրություններով, բայց 30 շրջաններից ընտրվում են բաներ եւ հայաբանը աշխարհի առնվազն 20-ի ժամանակը սպառվել է, պարոն Սադոյան, ներողություն պետք է, պարոն Սահակյան, խնդրեմ։ Թե ինչպիսի դրսևորում կամ ինչպիսի քայլեր կկատարեն։ Կավարտվի 3 նախագահների դարաշրջանը։ Երկու նախագաները, ես դրա մասին չեմ կարող խոսել, մեր քաղաքական թիմի ղեկավարը նախագահան խոսել է իր քայլերի մասին եւ իր նպատակների մասին բաց բոլոր ամբողջ ժողովրդի առջեւ։ Ես կարծում եմ, այստեղ մի շատ կարեւոր դիտարկում կա։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի քաղաքական ուժերի, կուսակցությունների դերակատարումը բարձրանա քաղաքական կյանքում։ Սա պետք է լինի ամենակարևորը։ Շնորհակալություն։ Չեմ ուզում հակադրվել առանձնապես, բայց այո, քաղաքական ուժերի դերակատարությունը պետք է ավելանա, բայց քաղաքացու դերակատարության ավելացման։ Քաղաքական ուժերը բաղկացած են Շեշտեն քաղաքացիներին։ Ինչ վերաբերում է մենք սահմանադրության տեսանկյունից ենք նայում, 3 նախագահներից երրորդը դեռ դերակատարություն չի ունեցել, չգիտենք ինչ դերակատարություն կունենա սահմանադրության փոփոխություններում, մասնավորապես այն գաղափարում, որ ինքը առաջադրվի թե չառաջադրվի։ Ընդհանրապես այդպիսի գաղափարների մեջ ժողովրդավարությունը դնել ես այնքան ճիշտ չեմ համարում, որովհետև ունենք Ռուսաստանի օրինակը, երբ նախագահ չէր, բայց նախագահից ավելի հզոր էր վարչապետ լինելով, իսկ դա ավելի վտանգավոր է։ Ուրեմն առաջին նախագահը ստեղծեց սահմանադրություն իր համար, երկրորդ նախագահին մեզ հնարավոր եղավ համոզել, որ այդ լիազորությունները նվազեն, հնարավոր եղավ քաղաքացիների աջակցության շնորհիվ, հետո երբ երկրորդ նախագահը նույնպես փորձեց սահմանադրությունն իրեն հարմարեցնել, մեր կապերը խզվեցին, բայց առաջին սահմանադրական բարեփոխումներով մեր սահմանադրական դատարանը դարձավ դատարան, ազգային ժողովի իրավասություններն աճեցին եւ նախագահը չի կարող կամայականորեն արձակել պարլամենտը։ Ժողովրդավարությունը մի քիչ ավելացավ։ Հիմա մենք երբ խոսում ենք այս 3-ի բացասական դերի մասին, որովհետև միայն բացասականից հրաժարվելու մասին կարելի է խոսել։ Եկեք միաժամանակ չմոռանանք, ես այդ երկրորդ փուլն ուզում եմ նշել, որ մենք ունեցել ենք մի սահմանադրական փոփոխություն, որը մի քիչ լավացրել է նախորդ եղածը։ Հավատանք, որ այս երրորդ նախագահը կարևոր չի հետո կմասնակցի, չի մասնակցի իր դերակատարությամբ այնպես աշխատի, որ մենք հաջորդ բարեփոխումների մասին լավը խոսենք։ Շնորհակալություն։ Դա է մեր կամեցածը։
Ունենանք ավելի լավ սահմանադրություն, որը երաշխիքներ կապահովի ավելի արդյունավետ կառավարման համակարգեր ստեղծելու եւ որպես դրա հետևանք ավելի ժողովրդավարական եւ բարեկեցիկ երկիր ունենալու համար կախված է բոլորից, առաջին հերթից իշխանություններից եւ քաղաքական ուժերից եւ իհարկե ամենակարևորը քաղաքացիներից, որի դերակատարությունը ինչպես նաեւ մեր այս քննարկումը ցույց տվեց, հասցվել է վտանգավորության աստիճանի նվազագույնի։ Պետությունը հասարակական դաշինք է քաղաքացիների փոխհամաձայնություն, սահմանադրությունն այդ համաձայնության խորհրդանիշն է։ Համենայն դեպս այդպիսին է ժողովրդավարական քաղաքակիրթ պետության ընկալումը։ Սահմանադրության փոփոխությունը շատ կարևոր քայլ է ցանկացած պետության համար։ Եվ սահմանադրական հանրաքվեն մինչև, եթե այն կայանա իհարկե, մենք ունենք 1.5 տարի։ Այդ 1.5 տարին կարող են դառնալ քննարկումների եւ բարելավումների ժամանակամիջոց, կարող են դառնալ նաեւ քննադատությունների եւ մերժման ժամանակամիջոց։ Խնդիրն այն է, ինչ սահմանադրություններ մենք չունենանք, կարևոր է, որ այն գործի։ Իսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրության երկրորդ հոդվածում իսկապես գրված է, որ իշխանությունը մեր երկրում պատկանում է ժողովրդին։ Եվ վերջապես մենք պետք է այնպես անենք, որ այս սահմանադրական նորմը գործի, կամ էլ եկեք հանենք այդ նորմը մեր սահմանադրությունից, որ հետո մեզ խաբված չզգանք։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ, ցտեսություն։